դա ընդհանուր մեծ պլանների, գլոբալ deep state կոչվող, գլոբալ խորքային պետություն կոչվածի մեծ պլանների համատեքստում է։ Ինչ է իրականում դա իրենից ներկայացնում։ Դա իրենից ներկայացնում է հետևյալը, որ գոյություն ունի, այսպես ասած, աշխարհի իրենց էլիտա հռչակած խմբեր, որոնք դրանք կորպորացիաների ղեկավարներ են եւ այսպես կոչված, ուրեմն, մտավոր էլիտա են իրենք իրենց հռչակում, բայց իրականում դրանք հակաստվածային չակերտավոր հոգեվոր էլիտան է, եւ իրենք ստեղծել են հայեցակարգ եւ այդ, այսինքն մտադրությունների եւ դրանց իրականացման սկզբունքների համակարգ, եւ այդ համակարգով իրենք գործում են արդեն վերջին մի քանի դարերի ընթացքում։ Այդ դարերի ընթացքում ստեղծել են տարբեր ծրագրեր, տարբեր պրոցեսներ են գեներացրել աշխարհի մասշտաբով, հատկապես քաղաքակրթության օջախներ հանդիսացող Եվրոպայում, Խորհրդային Միության նաև տարածքում եւ այլը եւ այլը, Ռուսաստանում։ Նաև մենք էլ այդ բոլոր գործընթացների մեջ ենք եղել եւ հիմա այդ գործընթացների ներքո ընթանում են այս պահին Հայաստանի հետ կապված տարածաշրջանային գեոստրատեգիական տրանսֆորմացիոն ծրագրերի իրականացման գեներացիա է ընթանում Հայաստանում նաև, եւ այդ հռչակագիրը, որը կա, այդ հռչակագիրը իրենից ներկայացնում է այդ ծրագրերի փաստացի գետնի վրա իրագործում, իրագործման փորձ, այսպես ասենք, ինչ է իրականում կատարվում։ Իրականում կատարվում է հետևյալը, որ աշխարհի մասշտաբով 2001 թվականի սեպտեմբերի 11-ից սկսվել է վերջին 6 փուլանոց շրջանը, 6 ենթափուլանոց շրջանը, եւ ուրեմն որը տանում է ընդհանրապես պետությունների լուծարմանը, տանում է ազգերի ընդհանրապես ինքնիշխանության ոչնչացմանը, ինքնատիպության։